Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 120-րդ հոդվածի համաձայն յուրաքանչյուր հերթական նիստերի չորեքշաբթի օրվա վերջին հիմնական նիստում կառավարության անդամները պատասխանում են պատգամավորների բանավոր հարցերին։ Հարցերի յուրաքանչյուրը պետք է վերաբերի կառավարության մեկ անդամի իրավասությանը վերապահված ոլորտին։ Հերթագրված, սակայն դահլիճից բացակայող պատգամավորը զրկվում է տվյալ հարցի քննարկման ընթացքում հարցալու իրավունքից։ Նիստը ավարտվում է հերթագրված վերջին պատգամավորի հարցին պատասխանելուց հետո։ Հարցերը տրվում են ըստ հերթագրման հաջորդականության, այսպիսով խնդրում եմ նախապատրաստվել գրանցման։ Գրանցում։ Գրանցվել է 24 պատգամավոր, Արուսիակ Ջուլհակյան, համեցեք։ Կառավարության հարգարժան անդամներ, բարև ձեզ, իմ հարցը ուղղված է Հայաստանի Հանրապետության վարչապետին, մեծարգո պարոն վարչապետ, խաղաղության ուղղված բանակցությունների շրջանակներում Հայաստանը քանիցս հայտարարել է, որ չունի տարածքային պահանջներ Ադրբեջանի նկատմամբ եւ ճանաչում է ըստեյության Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, սակայն այս հայտարարությունները որոշ շրջանակներ ներկայացնում են որպես հրաժարում Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքից։ Ես կխնդրեի ձեր մեկնաբանությունը սրա վերաբերյալ, շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համացեք բանորդ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ընդհանրապես ես կարծում եմ, որ մենք ֆունդամենտալ պետք է անդրադառնանք այն կոնցեպտին, որով հետապնդվել է Լեռնային Ղարաբաղի հարցը մեր անկախության տարիների ընթացքում։ Եվ իմ կարծիքով և ակնհայտորեն մենք էտեղ ունենք երկու մաս, միջև Մադրիդյան սկզբունքները և Մադրիդյան սկզբունքներից հետո։ Ինչու՞։ Որովհետև միջև Մադրիդյան սկզբունքները հայկական կողմերի դիրքորոշումը եղել է այն, որ Լեռնային Ղարաբաղը երբեք չի եղել անկախ Ադրբեջանի կազմում և խորհրդային միության փլուզման համատեքստում իրականացրել է իր ինքնորոշման իրավունքը, և ինչպես խորհրդային միության այլ սուբյեկտներ իրացնելով ինքնորոշման իրավունքը, որը միջայլոց արձանագրված է նաև Ալմատի հռչակագրում, ինչպես խորհրդային միության այս սուբյեկտներ իրացնելով իրենց ինքնորոշման իրավունքը ստացել են անկախություն, այնպես էլ Լեռնային Ղարաբաղը այդ իրավունքը իրացրել է և հետևաբար չի եղել Ադրբեջանի կազմում, այլ անկախացել է խորհրդային միությունից։ 2007 թվականին իշխանության տրանսֆորմացիայի կամ տրանզիտի կամ փոխանցման շրջանում, երբ Սերժ Սարգսյանը վարչապետ էր, իսկ Ռոբերտ Քոչարյանը Հանրապետության նախագահի պաշտոններ զբաղեցնում, այդ ժամանակ ի հայտ եկան Մադրիդյան սկզբունքները, որտեղ ընդգծվում էր և տարածքային ամբողջական սկզբունքը և ինքնորոշման իրավունքի սկզբունքը, և արձանագրվում էր, որ պետք է ճշգրտվի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը ինչ-որ մի մեխանիզմով, և այդ կարգավիճակի ճշգրտման մեխանիզմը ըստ էության պետք է համաձայնեցված լինի նաև Ադրբեջանի կողմից։ Հետևաբար, այստեղ շատ լրջագույն կոնցեպտուալ փոփոխություն է տեղի ունեցել։ Որովհետև եթե Մադրիդյան սկզբունքներից առաջ հայկական կողմերի դիրքորոշումն էր, որ Ղարաբաղը Ադրբեջանի կազմում երբեք չի եղել և հիմա էլ չի, հետևաբար ապագա կարգավիճակի հարցում պայմանավորվելու կարիք կարող է և չլինել, որովհետև Լեռնային Ղարաբաղը արդեն ինքնորոշվել է։ Մադրիդյան սկզբունքներով արձանագրում է, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում
Պետք է պայմանավորվածություն ձեռք բերվի Ադրբեջանի հետ։ Հետևաբար Լեռնային Ղարաբաղը այս ամբյոնից մի քանի անգամ այլ վերսիաներով ասել է։ Այսպիսով հայկական կողմի որոշմամբ ընդ որում այդ սկզբունքների նախագծի հեղինակը ըստ որոշ եւ հավաստի տեղեկությունների հենց հայկական կողմն է եղել։ Այդ ամբողջ կոնցեպտը քանդվել է եւ դրվել է հետեւյալը, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը պետք է համաձայնեցվի մեխանիզմները ապագա կարգավիճակի, ինչը ասել են, որ դրանով անցյալ կարգավիճակի վրա խաչ է քաշվի Ադրբեջանի հետ։ Այստեղ հարց է ծագում, եթե Լեռնային Ղարաբաղը մենք դուք իրենք չեն համարում Ադրբեջանի մաս, ինչի պիտի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը համաձայնեցվի Ադրբեջանի հետ։ Եվ այստեղ է, որ ինքնորոշումը նշանակում է ինքնորոշվել, նշանակում է լինել մի որևէ տեղ եւ ինքնորոշման իրավունքի իրականացման այդ տեղից տեղափոխվել այլ տեղ։ Մադրիդյան սկզբունքներից առաջ այդ տեղը խորհրդային միությունն էր։ Մադրիդյան սկզբունքից հետո այդ տեղը Ադրբեջանն է։ Հենց մադրիդյան սկզբունքների շրջանակներում։ Եվ հետևաբար այս տրամաբանությունը, որ իրենք դրել են, գրագետ, այսինքն նույնիսկ, այսինքն թարգմանության դեպքում նշանակում է, որ Լեռնային Ղարաբաղը է կամ պետք է լինի Ադրբեջանի մաս, որ ինքնորոշվի, հակառակ դեպքում ումից է ինքնորոշվում։ Սա է այդ քաղաքականության իրական բովանդակությունը և սա մեր մեծագույն բաց թողումն է, որ մենք հենց 2018-ից հենց այս ամեն ինչով հանդես չենք եկել և մենք մեր ժողովրդին չենք բացատրել։ Արձագանք Տիկին Ջուլակյան, ամենցի։ Շատ կարևոր արձանագրում եք անում իհարկե պարոն վարչապետ։ Այո, այդպես է, եւ մադրիդյան սկզբունքների հաստատմամբ, իմ կարծիքով նույնիսկ Ստամբուլյան հռչակագրի ժամանակ արդեն դրա սերմերը ըստ էության մենք կարող ենք տեսնել, որ մի օր գալու ենք հասնենք այդ կետին։ Ախուր է, բայց այդպես։ Հիմա ես ձեր թույլ տվությամբ եւս մի դետալ ավելացնեմ։ Արձանագրելով հետեւյալը. Հայաստանի Հանրապետությունը ցույց տալու համար Լեռնային Ղարաբաղին բանակցային գործընթացից դուրս թողելու էլի եկեք թարգմանենք, ուղղակի թարգմանենք տերմինները, դիվանագիտական, քաղաքական տերմինները։ Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղին բանակցային գործընթացից դուրս է եկել եւ գնացել է ասել է, ես եկել եմ, ինչի համար եք եկել Հայաստանի Հանրապետություն։ Ես եկել եմ իրացնելու Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը։ Բայց մի ոպե, դուք ով եք, հարգելի բարեկամ։ Ահա մենք Հայաստանի Հանրապետությունն ենք։ Բա ինքնորոշումը նրա մասին է, որ ինքը պետքա լինի այդ սեղանի շուրջ։ Դա ուրիշի որոշում չի, դա ինքնորոշումը։ Եվ որ Հայաստանի Հանրապետությունը գնացել է ասել, որ եկել եմ ես Ղարաբաղին բանակցային սեղանից դուրս թողելով Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը պաշտպանելու, դա ասել են, դու դա ուրիշի, որ ինքնորոշում, եթե ինքնորոշումն ունի, ինքը պիտի լինի խոսողը։ Եթե դու ես խոսում, ուրեմն սա տարածքային վեճը, տարածքային պահանջը։ Եվ դեֆորմացվել է Լեռնային Ղարաբաղի հարցի ամբողջ էությունը։ Իսկ ասում եմ, մադրիդյան սկզբունքներով, եթե մադրիդյան սկզբունքներից այդ ինքը տեղը, որտեղից ինքը որոշվել էր խորհրդային միություններ, մադրիդյան սկզբունքներից հետո հայկական կողմի հանճարեղ դիվանագիտության արդյունքում այդ տեղը, որտեղից Լեռնային Ղարաբաղը պետքա ինքը որոշվեր, դառավ Ադրբեջանը։
Եվ Մադրիդյան սկզբունքներով Հայաստանի Հանրապետությունը այդպիսով Լեռնային Ղարաբաղը ճանաչեց որպես Ադրբեջանի մաս։ Հիմա մենք կարող ենք այս արձանագրումից ծուլ-ծուլ լինել, վերթռնել, աջ գնալ, ձախ գնալ, բայց մենք այսօր դրա պտուղներն ենք քաղում։ Եվ շատ կարևոր է, որ այս ամեն ինչը ասվի։ Մեր սխալն է, որ մենք 2018 թվականի մայիսին մենք սա հնոր չենք իմացել, ուղղակի այն ժամանակ պետք էր կանգնել, ասել ժողովրդ էս ա վիճակը, հիմա եկեք որոշենք ինչ ենք անում։ Մենք մտածել ենք, որ ինչ որ ձևերով այս թակարդից հնարավոր է դուրս գալ, կամ գոնե մեր պարտքն է մեզնից կախված անել այդ թակարդից դուրս գալու համար։ Բայց քանի որ թակարդը ըստ էության միջազգայինորեն համաձայնեցված էր, մենք չկարողացանք դա անել։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար